Parlıt paragesor pargun seri parke radarun gutiner mengasogesor haydar aznek devor bidunenank haydarkir haduk daper pam mer sovragan haydarkineren nortse nor pam aisor va hamar emis chi gas pes haydarkir vordev meng atanaves mer haydarkinere galla khantavar seramit kadaknero aso avak urpate at bajar voroshatsenk vor haydarkir chi nergatsnenk bats yes sghalas katsor haydarkir chi nergatsnen vordev amen or varzhvats em tsezi mianalu mtadatsi darper akma Սուկի հայտակիր մենք չենք գրել, ուրեմն ոչ սուկ, ոչ կադակ, միջև, միջև ինչ հայտակիր կա, այս ոցեզը պիտի ձանոթացնեմ Երևանի փողոցները, թե նկարերով մոտավորապես 1 ժամ 10 վայրկյան նկարած են փողոցները, այսօք ես ու հետ քիչ արդ նկարեցի, պատրաստեցի և հիմա պատրաստ է, պիտի դիտենք և ցեցի կբացատրեմ փողոցները, ուրենք, ինչ կա, ինչ չկա անտեղերը, բոլորը կբացատրեմ. As videon gokne anons voronk vor Hayastan chen yegats yev gnan inchkan patsates antseli vor lav yergire ase joghutyun ga Hayastani mech harazadutyun ga yete tuk chek yegats chek gna patkeratsnel as videon tidelov tuk kgartsen vor bavagan g patkeratsenk uremen te inch e inke Hayastana Yerevan Ես հայտակիրը տարածեցին Facebook-ի էջի վրա, շնորհակալենք, որ ցուցակ դարձեք, ես կտեսնամ ձեր կոմենտները, բարևներ կգրեք, պիտի չի կարդամ։ Շնորհակալենք, որ անոնց որոնք, որ նվիրատյուն գնեն, ես արդ 3 հայտակիր չի գցա ներկայացնել, ինտերնետի պատճով, բայց իմ արդեն շտկված է, ունեցած ենք 2 հատ հայտարարություն, 2 հատ ընդ PayPal-ով, այսօր հարմար չէ, բա հայտակիրին 15 հայտարարեն որոնք են։ Երաշտությունը, որ գրեցեք, Spring Love Music, Իմ հորինումն է, ավագանաչ հորինած է, հիմա YouTube-ի վրա չի գայ այսօր նայացա, որտև հեկ եղել եղավ, աս վիդյոն կացել է, մոտ օրերին կներգայացեն եմ։ Երաշտունը ներգայացեն ենք սկիսպեն, այսպես։ Ես պզիկնամ, վիդյոն միացեն ենք, կնացինք։ Այս փողոցը կկոչվեր Բրոսվելտ։ Ժամանակին ինքը մաշտոց փողոցն է, մեսով մաշտոց փողոցն է, այս փողոցին վերջ արդեն երևի գոմը, կալած գոմը չէ, մադերտարանը գա, մենք հիմա կգանք մաշտոցի վրա դեպի Պուշկինի գոմ, Պուշկինի խաչմերուկը։ Այս պոզը խժողան պավագան գլար, կիչմը կամենան շատ ածաղտարած են, որդեմ մարդիկ կարող է չեն ուզեր, որ նգարվին իրենց, ադանդեն, որ մարդ կանցնի գպոխեմ ուղությունը կամերային, պայց հուսամ ծերկուլող չի տարդար։ Հրճակավոր փողոց է Ես եղանակ, ես օրինաց եմ, թեր մաշտոցի վրա ենք, արդեն աս խաչմերը գովոր հասանք Պուշկին խաչմերուկն է, մաշտոց Պուշկին։ Ծաղտածը։ Պուշկին փողոցը շատ պապեր գան, շատ ռեստորաններ գան, հրճակավոր փողոց է, Մարդան, որ ես կերկեմ Պուշկինի վրա է, բայց երևի գոմս մնաց, ատկոմ չի կացի։ We'll be right back.
Zarer noros kasazen derep dalo. Derga zarer derep chka vran. Bas mentsam hasam nor bizik bizik derenler ga. Դեր Պուշկինի վրա ենք։ Հոս ռեստորաններ կան, որ մայթերով վրա ատոնցեղան դրած են։ Հայաստան ասպես շատ կա, հիմար վիդիոյի մեջ կրեսնակ արդեն, ամեն դեղ ասպես է։ Աչ ծաղ բոլոր մայթերը։ Ես ցայնը մարած եմ, որտեղ շատ ցայն կա, կլաքսի կա, կլաքսի չի կա, ավելի ժողովրդի ցայն։ Պուշկինի վրա ենք դեր, կաֆեները, ռեստորանները։ Հոս Պուշկինի կվերջանա և իր անցնենք Արամի փողոց։ Ասի Դերյան Պուշկին խաչմերու գնե։ Վերջացա Պուշկինը անցանք Արամի փողոց։ Hungur sarum eluyanel ustaz lalis hungur sarum Աշենքեր որ գրեսնակ բոլոր բնակարաններ են դուներ են օֆիսներ չեն կարող եմ ասում օֆիս ստացուցած են բայց ինքը դուներ է Այսպես այգին է շատ կա Հայաստանի մեջ։ Այ բաչրեր զուլաչրեր, որ կալիս եք սարերից։ Այ բաչրեր զուլաչրեր, որ կալիս եք սարերից։ Կալիս անսում հատ ու չոլեր, յասեք մեծ եք չրեր։ Ասայքին շարնագություն ունի թիմացի գողմը, մաշտոց փողոցին դագեն գանցնինք, բայց դագը նորեն մարկետ կա հակուսի խանոտներ, մոլի մոլ է, կրե մոլ չէ, բայց այդպես պան մնեն։ Հիմա մենք դագեն մի դանցնինք։ Յարաբ խմեց, յարաբ հոցա, մար Այս հեծիկը որ գտեսնակ տեղին, հիմա կպացատրեմ ինչ է, վիդյոյի մեջ շատ գտեսնակ, կաղաքին 4 կողմը գա այս հեծիկ են, տելևոնով բարկոտ կնգարես, տելևոնով մեջ են տրամ գարնե, ժամագան չեմ կիրել ինչ կայն է, գկշես, ուր հասար հոն գծգես, ետ կանչատես Ոս ասի ճանեմ վարգիչ տանք
վերի գոմը մաշո սպորտսն է, ձակը խանութներ։ Ասպես տեղ շատ կհայաստանի մեջ նորեն։ Ամեն մեկ անցուկ այս սևով գոգիկ, մակուր, գոգիկ խանութներ, մարկետ։ Հասանք անցանք մյուս կոմը, ճամպային, հնդագեն և այկեին շանագությունը։ Ասպահոցը նոր են աճող ծախով ասպաժինը, կաֆեներ են, և մայթերու վրա դուրսը աթոր սեղաններ ու նյումես։ Չեմ գիտեր ինչ կան գերևի, եթե գտեսնակ չենք երուն դաղը գերևի թիշնը, հոս մեջ տեղնա կաֆե, նա մեջ մեջ տեղին բիտանցնի մարդեն։ Այս վիտոն յութուբ բիտիչեցնենք walking tour in Երևան, ատպես կոչված։ Ասպես տեսուաններ նորեն շատ կա Հայաստանի մեջ, ես ինչ-որ գրցան նգարել, անշուշտ կնգարեմ, բայց շատ շատ է։ Դժվար է շատ սիրելով բաժանվել, գիտի ամեն մի սիրահար, սիրո մեջ հպարտությունը անզոր է, բայց իշխում է մեզ անդադար։ Այս դոմիկները միշտ չլար, այսօր գար, գերևի 3-4 օր վաղ զատիկի շաբթվա համար տրած են բաներ գծախ են, ինքը միշտ չլար ասի, մի քանի օրվա համար է։ Այս ակի մեջը գեղց գազոնի օգտագործելով գենտաներ շինած են, հիմա գտեսնակ աստեղ ծուխ կարծ ստեղ։ Սա մի քանի բաներ նկարած են, նապաստակը կա, հիմա գտեսնեմ ես նկարած են շիրեսը։ Կաղաքապետարանի գոմեն աս այկին ամարները կանի մհատ հանտես կլա, երկիչ կպերեն, ստեջ գազմեն և հանտես կնեն ժողորդին ծրի։ Ներգա ժողորդը գտիտ է, երկու ժամ, երեք ժամ և ասխեր գերկեն։ Բաճարներ էլ չասացի, մոր իմանայի, չե մոր Գրեսնակ նորեն թիմացը կաֆեները, ասմայտի վրա հրճակավոր կաֆեներ գան։ Եվ ինչ որ է շոյում էի, կոնուր պարձել իմ սել, ինչ որին է բատնում էի,
mos gdes nak pira. Kichar chiste sang es mos aselu vor de us pa echo spavaze. Pira gdes nak donen khodo, bas iragan khod che gex khoderov. Moketi ves gex khod, shimvaze pir. Kich marel gkhan kare kamerayin mot tegel shat mot gutsnen. Asi piano. Pirim masin sadnes antsa vor desa tsezebes tidelov gazem pirasi. Asi piano. Asi viton vechatsav. Anstink hachorta. Asi hetsigi masin e vor gsem gvazes nyun aden uskutr ga khosankov batariyov. Batriyov uskutrner noren barkotov gnagares herakhoset mechen phogagarne jamagan noren chem kider inch kaynes bat surchen. Գնակ կշեր քաղաքի մեջ, որտեղ հասակ անդեղը ցկեք, ամեն դեր քաղաքի մեջ կա։ Այն օրվանից, որ հերացար, կյանքս շատ է։ Անցնենք Սարյան փողոց։ Հերանալից ճասացի, մոր իմանայի, սիրելիս թե եթե։ Սարյան փողոց, նորեն բավական դեղեր կա ասպես, մայտերով լա, ռեստորաններ են։ Չեմ խոսքեր իմ սեր, իմ սեր, աշալույսին գպեր է, կեզ անդարան ձաղի գներ, ոգու դու խորկում գտող է, որ անչիչ հետք է։ Սիրելիս թե ետանայիր կեզ ասեի, սիրուց զոր ու չեմ Իմ սեր, իմ սեր, աշալույսին գպեր է, կեզ անդարան ձաղի գներ, ոգու դու խորկում գտող է, խոր անչիչ հետք է։ Սարյանի վրա ենք գկալենք։ Ես աջամում որ գանցնիմ քորձի ժամը չէ, ժամը 5 է։ Ինչ կան ժողորդ կտեսնակ, անգամ 100 եք։ Մենք իրար համար ենք։ Դեռ չես գտնալ ասեն նստելու։ Ժամը 6:07, ատեն վերջացավ, դեռ չես գտնալ, մինչև գիշեր ժամը 10:00։ Լուր զանգեր սիրահարված, մենք սիրում։ Ուր որ նգայաց է բոլորը։ Ձմած միան ես սու դու, ու չի կա էլ ոչ ինչ մեզ համար։ Եվ ամեն օր ասպես է, որ չի կա Va acord da ci ameno nu ne. Mia he su du. Uchiga el voșinț mezama. Mia he su du. Cielo abre lui e amar. Mia he su du. Uchiga. Sarna poți vrea hante beța martun vor bas gitar gnava care năstaz. Hima gdestank. Cielo meci pe cute. E mai dic tine ngire. Mia he su du. Ասես պաներ չորս ատ հանտվեցա, վիդյույն մեջ չգան։ Սիրելով ապրելու եք ամա։ Ցիգո մենը գրած են որտեղ նորեն կաֆեներ են բոլոր։ Ես ասկում ենք անցնեմ։ Մյուս կողմն ահստեի վես է։ Ցերքերը մեմ թողածով իմ խեն սրտում, քեզ համար են երկեր են ծնվում։ Եվ ինձ ասում ես սիրելիս, քեզ գտամ իմ հոգին, ես մարում եմ քո կրկին, ցանկանում եմ լինել քո կողքին։ Միան ես սու դու, Հասանք Թումանյանի փողոցի խաչմերու գսարյան Թումանյան։ Ասկյանտին Սարյանը գվերջանակ, ազեմ Իսահակյան գսկսի։ Փողոցին անոնք փոխվի, եթե շրակ շարնակեմ, մարդի շրակ պիտ շարնակեմ, Իսահակյան գմտնամ։ Սիրելով ապրելու եք ամար, միան ես ու դու,
չկա։ Ջամփաները ասեցաք ցախքում որ բան զիրանակային մեքենան գտեսնակ, աս մեքենան ամեն ինչ կնի, ամեն ոմգած մեքենաներ են, հեռախոսդ կլեցնես, հոսանքդ կվճարես, ջուրդ կվճարես, օտոյի խախտում կվճարես, ինչ կուզես կվճարես, բանկային փոխանցում կանես, ամեն ինչ, ինչ կուզես կնես աս մեքենաներով։ Շանակենք լսենք ուրեմն իմ սեդի խորքի զարգը։ Նույնքից ի վերակ շանակենք Պողոցյանն ու Պողվածը եղած Իսահակյան։ Այդ խոսքը ինձ ծածրեց, կոգնալը խելակարեց, ոնց պայքարի ինքս իմ հետ։ Ինձ համար այդ քոժմիր հազարների ադամանտից շալավի դանգարժեք։ Այդ խոսքը ինձ ծածրեց, կոգնալը խելակարեց, ոնց պայքարիքան ինքս իմ հետ։ Ինձ համար էդ խոշպիտ հազարների ադամանտից շատ։ Մեզ են նոմիացոները շրանգանեք, որ գտարազեն մեր այս սորվա Երևան տուր, Walking in Երևան։ Շրանգանք, որ շերի գնեք ձեր Facebook-ի էջ վրա, մենք կտիտենք Երևանի փողոցները։ Որեն մի դանցնինք, լսենք բասիստը, թե ինչ նվակած է ձեզ համար։ Բաս գիտարը 5 տելով, Ճապանը սաս կնվակ է։ Կերանը սիգարետը բետք է լա։ Որ գիտարին ծանը լավ էլ է։ Օրիժինալ գիտարը մնացպես։ Շանագենք ուրեմն մեր տուրը, գնացինք և լսենք հետ երկմը, որ գսե, ուսենք հորկի սարգը։ Հասած ենք Մարշալ Բաղրամյան փողոցի և Իսահակյանի խաչմերուկը։ Աս փողոցը մեզի պիտի տանի Կասկադ։ Քիչ մի ճամփաներ նկարեցի, զիբրաները, որ քետին կան, ինչպես ժողովուրդը կանցնի և այլն, բայց շատ ածախ կացած եմ, հովերս մարդ կան, չեմ ուզել իրենց նկարել, զուրզուր ինձ գնային։ Հետ խոսքերը ինձ ծածրեց, կոգնալը խելակարեց, ոնց պայքարի կար ինքս իմ հետ։ Հայաստանի փողոցները միշտ այսպես մաքուր եղած է։ Զիկ կդորմը պամը չես տեսնար, միան Երևան չէ, բոլոր Հայաստան։ Շատ քիչ տեղեր կա հանդպիս, որ պամը գա։ Մանամատ Երևան երբեք չես տեսնար։ Այսպես ատորներ շատ կա, մայթերով վրա ժողորդը նստելու համար, բրբլակներ շատ կա, ամեն փողոցի մեջ, մեկար դեմը նգարած եմ բրբլակ կազեմ, գնային կազեմ Ափոփյանի վրա էր, մտանք Կասկադ, Դամանյան փողոց, որ քեզի Կասկադ կսեն ընտանաբես աստեղը, բայց փողոցին ահոն Դամանյան է։ Աս փողոցը նորեն աճող ցավով բոլոր այսպես կաֆեներ են, ինչպես որ կտեսնանք։
Այդ չգտար ոչ մի խոսք Կարողանա իմ սրդի նման Նկարագրիկ իմ սիրով մասին Այս հայքի մեզ պավական արձաններ կան Ձեմ ասությամբ նկարած եմ Իմ խոսքեր կո սիրո մասին Կամ այսպես երկաթով շինված զարտեղեններ Կարողանա իմ սրդի նման Նկարագրիկ իմ սիրո մասին Դու էլի ես իմ կյանքը Մարդը կասկարի աստիճաններն է, որ գտեսնակ։ Իմ սրդի խորքի զարը, հալար է խողանուրը, գալիս է լեզվիս շատ սիրում։ Դու էլի ես իկյանքը, գիշերայի երազնես, ամոչորվան Կասկադի աստիճանները, որ գտեսնանք, ներսեն էլեկտրոնիկ աստիճան կա, մինչև վեր կբարձրացնեն, վեր են քիչ մի առաջ չձիք հասցնեն, գնաք քայլով իշնար, պայման չէ քայլով էլ էկորը, միան քայլով իշնար արդեն ոտքերով վերջում կա։ Ես մեկ անգամ քայլով իջա վեր են վար, երկու ոտքը ցավեցա, վոլտարեն կսեցի, չեմ գնալի, անպայման կատակ պիտնեմ։ Եվ ինքը ներսը թանկարան է, ապա էլեկտրոնիկ աստիճանը, որ կբարձրանաք, հարկ-հարկ, ամեն մեկ հարկ դարբեր բան մը գա, ներսը նորեն արձաններ, թանկարան, ասենք բաներ գա ներսը, մինչև վեր ասես, վերեն իջած ատեն, դա աստիճանը նորեն ամեն մեկ աստիճան, որ գիշնաս, բաներ գան, ասպես արձաններ գան։ Հիմ եխակները կոշմեն արդեն Բայց ես նրացից դեջ է պաժապեն Շունին ագան չտեստեք գանաչ պլաստիկ կա, գնշանագե աշունը Բայց ինձ ու հոգիս Բարը մործա Կոչեմ շրտերի Բարձ բար է, բայց մործա։ Ուստուկված է, կնշանակ է, աստուն ուստուկված է, բետության գոմ են գտանին, բջիչները ասեղը գնեն, ինչ պետք է գնեն, ագաչին նշանը գտնեն և ճամպարով հետ գծգեն, որ ժորդը գիտնա, որ աստունը ուստուկված է։ Անվոր արձան գտեսնա անունը կետեր կոմբյատնյով մեջ տող կրել, ես մաս մգավոր չեմ կիտեր, ինչ որ կիտեմ անոնց կսեմ, ասի Թամանյանին արձանն է, Թամանյան ճարդարաբեր է, Երևանը ինքը կծած է, Թամանյան արձանն է, Փողոսնա Իրանով է Թամանյան։ Հիմա գտեսնանք առջևը գետան կնգայան Թամանյան արձանին։ Ես կեզ են սիրում, դու ես ինձ համար, զարգում ու կարում, այս լավի մացի, ես կեզ են սիրում, Ասպասը, որ դեսա գանանչոր ջերմակ, հոսանքով գաշխատի, մեջը մոտոր չի գա, հոսանքով գաշխատի ասպասը, գանանչոր ջերմակը, հոս, բարոն ռավիզակարգան ճամպագանստի, վտանքավոր պամ որդև անսենիկ դեղ չէ, բայց ասի ինչու ետ ամթարնամ, գամ գանցնիմ, գամ հոնգը մենամ, անցա։ Իշե բույրը, կոչ է։
Հոս բզիկ խաղավարգա բզիկներու համար և ռեստորաններ են նորեն։ Շանանգենք լսենք կարոն է պացվել։ Նորեն ույնպես բզիկ այկի վեսպամն է հրաբարագի մեջ տեղու կասի և կավեներ են, ոստե բարգա ճամպու վրա։ Ֆրանսիայի հրաբարակը ասեն, ասի օպերային երևի հրաբարակն է, որ Մաշտոց փողոցին մեջտեղը գինա, ժանագությունը նորեն Մաշտոց է, որ ցախից միջև մատերատարան կտանի։ Դիմացը, որ կտեսնաք, կոպերան է և Ֆրանսիայի հրաբարակը ասեն։ Հիմա ասկում եմ պիտի անցնենք դեպի Ատկոմ և օպերա պիտի ընթանք։ Մամարտես դու ինձ համար, կարուն է բացվել, իմ սիրտն է լացվել, շատ կծարանամ։ Ես էլ խենտացել, խենտացել, խենտացել։ Կսպասենք լույսը կանաչելա, որ մարդկանց համար անցնին։ Իմ սիրտն է լացել, ես էլ խենտացել, խենտացել, խենտացել։ Երբ ու երեք շապատեն կապ կանաչապիլ կանաչ կլան ծարերը, հիմա բզիկ են դերևն է, թե նոր է լածե։ Նորեն այքի է, մյուս կողմ վարանցան նորեն այքի է աստեղը։ Ինչպես ասի շատ այքի գա։ Գնամս էր ես 10 դոգոսը հազիմ նգարած կլամ գամ ավելի պակաս։ Իմ սրդի մեջ ապաժար, միշտ միասին ամեժար, իմ սրդի մեջ ապաժար, ամեն վարգի ամեն շար։ Իմ սիրտն է լացել, ես էլ խենտացել։ Նոր եմ իսկոն մի դանստինք, որ օպերային գոմը հասածը լանք։ Խենտացել, կարուն է բացվել, իմ սիրտն է լացել, ես էլ խենտացել, խենտացել, խենտացել։ Ասոնգս կտրնեն են, որ գվարձես բարքոդով է տելեֆոնդ կնգարես, գվարձես մեկ ժամ, երկու ժամ կգշես։ Բատրիով է։ Ինչպես ասինք, ուր ազար հոնգըցիք ես, հոնդին ուշ մեկանի ուր հասնի հոնգըցիք, ատպես է։ Աստեղ հանտվեցան նորեն մարդումը, որ գնավակ է, լսենք մարդուն ինչ գնավակ է։ Գործի կատարա, տարա։ Ես նվակ է, ռուսական է նվակ։ Ռուսական նվակ ես նվակում։ Նվակը, ռուսական է։ Նվակը, այդ ինքը տարա։ Հայկական տարա։
Հայկական գործի գիտարա ուրեմն, նվակը ռուսական նվակը նվակ էր. Աչկերը կոց. Գսկան նվակ էր. Գաբրի. Շանագիցի, գնացի։ Ասեք մտնանք օպերայի փագը։ Ասի երդեւի գոմեն ես մտա, ինքը թիմացին Հուսեին Պողոսյան գոմեն լայն թուր ունի, ասի մուտք ունի, ասի ես երդեւի գոմեն մտա։ Իսմ շատ ածախ կնայում կայան, որ շատ մարդ կա, չեմ ուզեր իրենց նգարել, որ ինձ զուրզուր չնային։ Ես թրարի եգար սրդիս բույների Կացր ծայնով ինձ կյանք դվիր Օպերայի հրաբարագի շուրջը նորեն կաֆեներ են Դուշտագիվես թրարի եգար Աստեղը շատ կու կա երեխեք կխաղան, ինչպես կտեսնագարտեն Աս խալիքները, որ կան ոտո հեծիկ և այն բզդիկ պատարյով վարձուգը դան, ավելի փոքրներով համար է, շատ փոքրներով համար է։ Այս տեղ բզիկ փողոցմեն է, որ նոյն կաֆեներ եմ, մտա ետելա, շատ ներս չի կացի։ Բարդավես ձեզի ծույս տալու համար մտա։ Դու ես այն ես մազ եմ, արը անենք է պանամ, իչ մա ամող է ադո ավան կոց եմ, երաշնով սիլ է լավի լաջիլի է։ Շատ աժեք ուդան երեխաներում, բզիկ եմ Հայաստան, լատպրոցները, լախաղավարներում դեղը, բոլոր փողոցներու միան Երևանը չէ, շուրջն է Երևանը, ամեն գոն, բոլոր փողոցներու մեջ անպայման խաղավար կա շենքին երեխաներու համար, օրորոցներով, սահնակներով, ծաղիկներով, նստերիկ տեղերով, ամեն դեր կա։ Ասարծանները չեմ գիտել ինչ անունները, եթե գիտեք քրեցեք։ Tadar toges nima inchane Nitishage traknas Operain gokhka garabilichka himatkom gertam Sirdis buyne tadar toges nima inchane Որեմ են կարաբի լիջը նորը սկցած են չուր լեցնելու, ծմերը գբարբեն նորը սկցած են լեցնելու, թե չուր չի գար, շատ քիչ էր, կարձես այսօրը սկցած են լեցնելու, ատպես սկացի։ Հոս ծմերը այսսկետ կնեն, ամարը գարապներ գպերեն գտնեն լիջի մեջը, բայց կարդեն մեկ երկու դարը գարապ չի գացրե Միարը չգարի մոր, կաջեցի ար ուր ես գնում, դու իմ սիրդը ինչու ես գոդրում, չես հավադում, նոր են չորս տոմը կապեներ, կհերանա շատ կադասվեն, չես հավադում, ինձ ես դանչեր, կհերանա շատ կադասվեն, ինչպես կրեսնակ, թա դարգ է, չուր չի գավ, կլեցնեն, կիչ է չուրը, արել է, Ախել են, իսիրած յարին դարել են
օպերան էր, ասկո մասին մուտքն է, որ դիմացը մաշ... Հյուս սայն պողոցն է, ասկո մասը որ դեսնակ, ու ագի լայն մուտքն է օպերային։ Գուզեի կեզ դար սիրո ծաղի, ու երկեի սիրո մեղետի, ամեն մի տողի խոսկերի մեջ։ Աստեղը մտանք Հիսուսային փողոցը, այս փողոցը ինքնաշարժ չանցնել, քայլով է միան, դեսեք անտեղի հեծիկները նորեն բարկոդով կնկարեց կնեք, ու գտիշես, ամեն փողոց կա։ Այս փողոցին դագը նորեն խանոտները շուգա է, հիմա դեր մգիշնա մյուս խոմենք էլ եմ։ Աստեղ ասինք Հիսուսային դերյան խաչմերուրը, ես դագին մի դանցնիմ, վրայն ագնացանցիր, լուս է խորգարան չելա, պետ ես դագին մի դանցնիմ, որ ձեզ ծույս տամ դագին ինչպես է, ծերը ինչ է դագը։ Շուգա է ասպես, նորեն գոգիք, ամեն էր ասպես է։ Սայնը պանակ ես նանգիտ սանգա։ Եկ տրած են ենց կորիտորը։ Աչ ծախ խանոտները, երգար է, Հյուսյան փողոցից սկսվենք սկսի աշրուգա, մինչև վերջավորդյան։ Վերջին ձայրը տերտեն պացած, կիշմ բագաս է, բայց կա ինքը, մինչև վերջավորդյան գա։ Աստեղն ես հետ բեր բիդել եմ։ Աս դիմացը, որ դեսնանք զուխարան է, պանիկ է, թրամ դետնես, հայր թրամ, գպացրի տուրը գմտնաս պանիկ կերլես։ Եթ միս կոմենտ ուրսել ենքը, շատ ավելի երկար եմ ինչև վարն է։ Շանագենք, անսնիք հաջորդ վիդյոյին, նույն դեղենք շարնագենք, մեկ ատ մեկ հայան ասե ասպես, գնացենք։ Ես այս առավով, բացի միարը չգարի մոր, կաջեցի ար ուր ես գնում, դու իմ սիրդը ինչ ու ես գոտրում։ Հոս անտեպեցա նորեն նվակվոներու, լսենք ենց։ Այսպեսով շատ կա գնավակեն ճամպաները, ուշ է գնենք, ջող երկ չէ, ինչ կսեք, ջող լսենք։
ուրեմն կշանակենք Հյուսիսային փողոցեն Վարգիճնանք։ Դեպի Աբովյան փողոց։ Այս փողոցը հրճակավոր փողոց է Հայաստանի մեջ։ Գողքերը օտերներգա, դուներգա, շուգագա, ռեստորաներգա, զանազան ծվերի։ Արի վերաթացի, սրդի սրները բաց են քեզ համար։ Արի գալոտել է միանարի ինձ ասա սիրելիս։ Արի վերաթացի, սրդի սրները բաց են քեզ համար։ Արի գալոտել է միանարի ինձ ասա սիրելիս։ Չէ, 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 մի գնար այսպես առանց սիրո չէ իմ կյանքը, ես առանց քեզ դեռ չեմ կիմանա։ Չէ, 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 մի գնար այդպես առանց… Այստեղ շուները… Չհասկացա որից… Եկա դա ասեմ են ասեմ գաշունգա։ Այս շուները կտրած եմ, որ ձայք գծախեն և այլան գնգա։ Վին էտ ասպես պանեգա։ Համովի կշուներ են։ Արի վերաթացի, սրդի սրները բաց… Ասի Հիսուսային Պուշկին խաչմերուկ ասած ենք։ Արի գալոտել է միանարի ինձ ասա սիրելիս։ Արի վերաթացի… Շատ մարդ կլա աստեղը, հիմա իմ ժամս այդ ժամը չէ, մեկ ժամ հետո որ աստեն ասին, սարդեն բավական մարդ լեցված կլա։ Գալոտել է միանարի ինձ ասա սիրելիս։ Չէ, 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 մի գնար այսպես առանց սիրո Եսակ մինչև աստեղերը հասանք թերդակը խանոտները գան։ Աս աբագյով դեղերը բար իշնալի գելալիք դեղերն է, թերդակը խանոտները գան։ Ինչպես ասենք շաբաթը 7 օր այսպես է, միշտ խանդավար է, միշտ նվագողը, միշտ այսպես պոզիտիվ սկացումը գա Երևանի մեջ միշտ։ Ժամը 10-ի շուրջերը խանոթները կօգնեն կաֆեն, բայց ժողովուրդ միջի ժամը 3-4 ժամանակները գտած ոչ ասկան շատ, այսինքն չի հիմա ասկան կարող ասկան գտնաս, որը հիմա շատ չի արդեն։ Աշուշ ընդհանրապես ամառվա մասին գսեմ, ծմերն ապրելա, բայց ամառվա նման չլա, ծմերը նորեն մարդ կլա։ Չէ, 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 մի գնա այդպես, առանց սիրո, ուչ է իմ կյանքը, ես առանց քեզ դեռ չեմ Հասանք Աբովյան, Հյուսիսային Աբովյան խաչմերուկն ասի, հիմա աջ կողմ դեպի Վարգիճնանք բարը հրապարակը կհասնենք։ Zagaz karunes, ulen mines im sirelis du im sirunes.
ձեզի դեշուտարի եմ, դեզ խրովես, լացքրին եմ ես, սիրում եմ կեզ իմ ձեզի դեշուտարի եմ, առավայ, վայ, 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 առավայ, վայ, ստականից վայ, առավայ, վայ, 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 առավայ, վայ, վայ, Հապոյան Արամեի խաշմուկի չաշ ասպոսին աչկոմեր են դեղերը մսկսատ էպի Սարգան ելա, հիմա ասկոմ են էգան որեն Արամեի խաշմուկ Հապոյան Ինչպես կտեսնակ ճամփաները այս մեքենաները վճարումներով համար է, ինչ որ վճարումներից գնաց վճար, բայց չունի սպասվելու post կամ բանկա։ Բայց շատ դեր կա վճարես բանկանակ վճարես, post-ակ վճարես, հեռախոսով վճարես, ես չեմ վճարում այս մեքենաներով, ոչ բանկա կերտան, ոչ։ Բոլոր հեռախոսովս կվճարեմ ամեն ինչ։ Տեխնոլոգիան շատ օգտագործեն Հայաստանի պետությունը, application-ներ եւ այլն ամեն ձեւով օգտագործեն։ Ինչպես ես, ոչ մեկ դեղ վճարում չեմ էտ ամեն, իմ հերախոսովս կնեմ։ Ասի բրբլակ, ասպես շատ կա, ամեն փողոցի մեջ կա, ժողորդ ողգը կալեք զարավնակը խմե, և ատորներ կա, նստելի։ Այստեղ հասանք հրաբարագին գոմը, նա ծախիս հրաբարագն է արդեն, հիմա ծուցք ու դամց ես, հրաբարագը թանկարանը, թիմացը հոտել է Մարիոտ, աստի նորը հանտվեցան նվակողները, լսենք։ անչադեր եղանայ պողեմց մի անչադեր ասեն, լավելի կնած դողան նգարովա, լուրջունի որ բոլոր աշխար իրենց պիտի դե։ Աստեղը գանցնինք տեպի հրավարայք նեսը, որ միչ կսեն, չուրինները, ավազանգա, որ կիշերն է, աստեղն է, որ երաշտյունը քոնավոր լույսերով ճյուղերը կսկսին ծևդար երաշտան համեմատ։ Հիմա չէ, ժամի 5-ը սկսես, ժամի 5-ը ունեմ։ Վստահ, տեսած եք, չէ, այս բաժինը դուք վիդեոներով գասկա չի գալու, համեմատ տեսած է։ Լսենք ճյուղերն ցայնը։ Հիմա գանցնենք երթանք դարպեր այկի։ Նոր այկի գսեն, բայց վստա անուն ունի։
un աղջիկ ապրում է քաղաքում նա իր նայվածքով էլ կահան է անում ոչ օրը միայն նրան եմ հետևում բայց ափսոս որ անունը չէ իմանում մի սիրուն աղջիկ ապրում է քաղաքում Ինչպես կտեսնակ մայթերով ուրա, ամեն դեղ ատորներ կա ժողորդի համար, որ նստին հանգստնեն, կամ բայլեն, շնչեն, դիդեն։ Բայց ափսոս, որ անունը չէ իմանում։ Նույնիսկ ներսի փողոցներու մեջ։ Իմանամ, իմանամ, սիրահարվել են, ախ կեզ ոնց դիմանամ, մի տոքո սիրից խենթանամ, խենթանամ, ուզում եմ քո գրկում ջերմանամ, անունը ասա իմանամ, իմանամ, սիրահարվել են, ախ կեզ ոնց դիմանամ, մի տոքո սիրից խենթանամ, խենթանամ, ուզում եմ քո գրկում ջերմանամ Ասի Ամիրյան փողոցն է, որ հրավարակ կբերե Ամիրյան փողոցը գեզի։ Աչի սեր, ասկոն չէ, ասկոն, ասկոն է, ացար կնար։ Քո մասին եմ մտածում, ամեն դեր թաց ես միան կեզ որոնում, այս դու ասիդ ես գարիս անց ես տնում, ձևեր ես տալիս իբր չես նկատում։ Գիշեր ցերեկո մասին եմ մտածում, ամեն դեր թաց ես միան կեզ որոնում, բայց դու ասիդ ես գարիս անց ես տնում, ձևեր ես տալիս իբր չես նկատում։ Անունը դասա իմանամ, իմանամ, սիրահարվել եմ ախ կեզ ոնց Անցանք հաջորդ մյուս կողմը հրավարակին, նորեն կաֆեների և այլան։ Ուրեմն այս ամիսը, որ փաստավ մայթերով կաֆեները, ամբողջը դեռ բաց չեն, մասը բաց է, մասը կոց են։ Հետ ներգան, որ տեսակ, ապկես շատ ավելին գալ։ Լսենք, լսենք, Լավի ջան, լսենք ավելի։ Աստեղ նորեն հրապարակին միս կոմն է, թիմացի գոմը, Իտալի փողոց և բեյրութ փողոց կսեն, կարձ մաս մասերը չէ, կիշմ ավել արջև ադ Իտալիան բեյրութը, մաս մասերը ինչ է, մորձա, ինչ որ է, եթե կիտեք կրեցեք, նորեն մեջտեղը կաֆեներ, ուրեմ աս բլբլակները որ կան, ինչ որ լսած են, Երևանի դարիքին չապկա 2800 չեմ դեր քանի տարի կան եղած եւ վերա ատքան բլբլակը ամեն տարի մեկ բլբլակ կա վերցնեն հատպես չէ շիրակ լսած եմ չէ Այսեն, ուրեմն այդպես է։ Հիմա չոր չի կաբել բլակները, նորեն անչատված են, չեմ դեր ինչու, ինքը չուր գա, բայց անչատված է, նոր անչատված է, գերևի ես անցա։ Չեն անչատել ամառնային սեզոնը, բայց ծմերը կանչատեին։ Կամ կարող է տեստ կնեն։ Կամ մի լուստ իմ հոգում շատ եմ հավանում,
երանի աչքերի որտես դու մեքես իմ սեր հազար ու մի երանի բախտը իմ գասեր Ախ ամեն օր ավելի ու ավելի ես շատ ավելի գեղեցիկ ես ամեն անգամ քեզ նայում եմ ու էլի ես սիրահարում եմ խենդիվ ես Ախ ամեն օր Ասասանք բրբլակներն ու ձայրը Նորեն ավազան շուրեր մետրի, բայց նորեն սեզոնը սկսվում ենք մենք հիմա։ Գազեմ աշխատ կսկսի, ասամենը աշխատի եկող շաբաթ, որը Արեք Սանջրոսը տուրիստ աշխատ, կլան աշխատի ու գմանան լման ամարը աշխատած։ Աստեղ նորեն անցնելու դեղ չէ, բայց մինչև վերբերի չի կալեմ, որ զիբրային անցնեմ։ Ռաֆիրական պաներ գնեմ։ Մեջ դենք անցնեմ։ Ասկոմ նոր արկինգս են, նոր են չուրերը չեն պածած, եվ աշապատ կաշխացնեն գերևի, ոստեղը շատ մարդ կլա, եվ դարպերս վրայն, որ գլոր գտարնա չուրերը, որ մարդի դագենք ասնի, եթե դեսած է կրիտոնը մեջ, աստեղն է։ Հիմա որ գնգարեք որ նգնարեք եմ չէ, հեպի ծախ, հիմա կմտնան մերս։ Եվ նոր է արձաներ, ատորներ, գազոն, կունավոր լույսեր։ Հազար սիրով հազար հեքիմ չեմ իմանար սրդիսը դարդը Հազար սիրով հազար հեքիմ չեմ իմանար սրդիսը դարդը Լսենք ինչ սայնգա Իկնա շարժեն ուծայնեն է, մարդիկ խոսին Ոստիկանը գուսուլ է, թուրջունը Çocuk ne? Atkom var ki desek ona aykiye, miskom na aykiye. Ասպաժինը բարի մասերն է կաղաքին, որ աստեն դուրս գելես, թեպի օտոգան գերտած, դունս։
zbiega, el gând că lupsină ciga. Așa lupsiză ca miho, se primesc un esmerar. Era se, era schide, baiz hodus ce menac ce. Ati mață că vecea na aikin, kici mi iergare, te ce caleți? Մոտ ավոր մեկ ժամ 10 վայրյան վիդյո ունեցած ենք, բայց ես 2.5 ժամ կարել եմ, որ մեկ ժամ 10 վայրյան վիդյոն ունենանք։ Աս պաջին լույս չի գա, զիբրա է, եթե ոտ ուտ կերին տենց, անսես հիկնաշարժին է կերա, բայց ես չանցա, կեցա ասպասեցի, որ վտանգավոր հոն անցա, որ օրենքով է չանցա։ Se ma kisme de barba vin dans nem. Mis komanca vor noren ers aiki. Հեվալոսիտս այրեցի, ուշպներդից անցնելով, սերդ հոգիտ նվի էցի, երասեր, երաս գիտեմ, այս հոտս չէ, մերավ չէ, մեր արուսնի համ։ Որեն սերյունգը տներ։ Մեկ ժամ 10 վայրյան դիտեցինք Երևան դարձանք Գարուն փողոցներ, ինչքան որ տեսակ ադորթը շատ ավելին դա, լա կաֆեներով, լա փողոցներով, լա այքիներով։ Նպատակ այսօր հայտակիր չի ներկայացնելը, բայց ինչպես ասինք, չեմ վարժված, պես մտածեցի ինչ կնամ ներկայացնել, ասի օգուտ պամը ներկայացնեմ, ինչու համար օգուտ։ Ես շատ լսած եմ, մարդիկ դեռ Երևան եկած չեն, Հայաստան բուդյուտ եկած չեն, երբ որ իրենց ասես ինչու չես եկած Երևան, գսեն աման, ինչ պիտնեմ բիլետ տամ։ Նկարեցինք, որ նկարացնեմ, նկարեցի, որ անոնց որ չեն եկած, թող տեսնեն, դե ինչ տեսակ թրական երգիր մնե տուրիստների համար եւ ներկա ժողովրդի համար, եւ անոնց որ 15-20 դարա չեկած են, թող չի պատկերացնեն այդ Երևանն է, Երևանը շատ փոխված է, շատ աճեցած է։ Եթե բիդի ճամպորտեք, փորձեցեք, Երևանը փորձեցեք, եկեք տեսեք ինչ որ տեսակ վիդեոյի մեջ, փամը չի տեսակ, կնամ ես ձեզի, ներգաղ տուք կետնի վրա լակ, շատ ավելի, հաջուկը գարնեք, շատ ավելի կտեսնակ պատկերացնում, շատ ավելի լավ գլա, և անպայման կզանգեք 003-94-94-1-03-8-33 համարին, որ վայլեք Ռաֆիզականի ամեն շաբաթ որ գերկ է Մարելտա ռեստորանես վարանտեսները։ Այսօր բան մասք են, ավրի 24-ին նորեն հայտակի չունինք, բայց նորեն մտածած եմ ինչ պիտանեմ, ուրիշ պամն է, դարպեր պամն է, այսօրվա վես չէ, նման չէ այսօրվա, դարպեր պամն է, նորեն ավանգարդի ցիկեմ, կսպասեք ավրի 24-ի գիշերը ժամը 11-ին, կտեսնաք թե ինչ երաֆին պատրաստած ավանգարդը։ Օտեն բաճիկներ ձեր բոլորին, այսպես կտեսնվինք ուրեմն վաղագիշեր սովորական հայտակիր, ցերեկին գեսորին պիտի երգեմ Դիլիջան, ամսուն 26-ին պիտի երգեմ Մարելտա ռեստորան, արդեն բավական աբաովներ եղած է, ամսուն որ Հայաստան բիլելան թող զանգեն ինձի, թող տեղերին աբաովեն։ Շնորհակալ ենք, որ դարածեցիք աշխատանքը ձեր Facebook-ի շորա բացին հետ կատար։ Եղանակը որ գլսեք, իմ հորինումն է, մոտ 10 տարի շորենած եմ։ Spring Love Music, անունը պես YouTube-ի վրա չգտա, ազ քանի մորեն կներկայացնեմ։ Չի գտա, որտև հեկ եղած է, բոլոր վիդյոն ես կացած էին, ադո համար չգտա, կներկայացնեմ քանի որ ամեջ։